Բարի լույս սիրելիներս, մի փողոցում դեմ դիմաց երկու հարևաններ էին ապրում։ Մյուս շատ ձյուն տեղաց եւ առաջին հարևանը բահաց ձեռքին դուրս եկավ իր բակի ձյունը մաքրելու։ Ընթացքում նկատեց, որ հարևանի բակը արդեն մաքուր է։ Հաջորդ օրը դարձյալ ձյուն եկավ, այս մարդը կես ժամ շուտ արթնացավ, որպեսզի իր բակը մաքրի, նկատեց, որ հարևան բակում ոչ մի ձյուն չկա, արդեն վաղուց մաքրված է։ Երրորդ օրը առաջ ձյուն տեղաց, այս մարդը 1 ժամ շուտ արթնացավ, որպեսզի իր բակը մաքրի։ Ընթացքում նկատեց, որ հարևանի բակը մաքուր ու մաքուր է, ոչ մի կաթիլ ձյուն չկա ու զարմացավ։ Այդ օրը նրանք հանդիպեցին եւ այստեղից այնտեղից խոսելուց հետո հանկարծ հարցրեց հարևանին. «Եղբայր, դու երբ ես արթնանում, որ այդքան վաղ, երբ որ ես արթնանում եմ, քո բակը արդեն մաքրված է»։ Հարևանը զարմացավ, հետո պատասխանեց. «Ես երբեք այն չեմ մաքրում, քանի որ ես շատ ընկերներ ունեմ, որ գալիս գնում են իմ տուն»։ Մեր կյանքում էլ այդպես է, սիրելիներ։ Յուրաքանչյուր մարդ, ով ընկեր ունի, նրա բոլոր հաջողությունները իր հետ են նաև։ Եվ Հիսուս էլ ասում է, քո ընկերոջը պիտի սիրես, ինչպես ինքդ քեզ ես սիրում։ Եվ եթե այս պատվիրանը պահես, սա երկրորդ գլխավոր պատվիրանն է։ Քո կյանքի մեջ ամեն տեսակ հաջողություններ կունենաս։ Ինչու է այսպես պատասխանում Հիսուս, որովհետև մեր կյանքի լավագույն ընկերը Հիսուս է։ Եթե մեր տան դուրն էլ միշտ բացողը Հիսուս լինի, մեր տուն եկող գնացողը Հիսուս լինի, այնպես էլ մեր կյանքի ճանապարհները մաքուր պիտի լինեն։ Մեղքը ինչքան էլ որ տեղա մեր կյանքի ճանապարհի վրա, տեղա մեր կյանքի մեջ, մենք չենք մնա այդ մեղքի տակ։ Հակառակը միշտ մաքրված պիտի լինի։ Ինչ է կատարվում այսօր մեր կյանքի մեջ։ Շատ հաճախ մենք ընկերներ ենք ընտրում նրանց, ովքեր որ պաշտոն ունեն, փող ունեն, հարստություն ունեն, որոշակի հեղինակություններ ունեն, եւ այդ մարդկանց միջոցով փորձում ենք այս աշխարհի մեջ բարձրանալ։ Բայց ինչքան էս մարդիկ կարող մեզ բարձրացնել, հետո էլ կարող են ազատանգման մեջ թողնել, որովհետեւ մեղքը մարդուն միշտ, երբ որ ինչ որ բան տալիս է, հետագայում անպայման ինչ որ բան պահանջում, եւ առաջինը դա քո պատիվն է եւ գլխավորը քո հոգին է։ Բայց եթե քո ընկերը Հիսուս Քրիստոս է, ինչ էլ որ պատահի քո կյանքի մեջ, միշտ քո կյանքի ճանապարհները մաքուր պիտի լինի։ Դեպի Աստված գնալու մեր ճանապարհը միշտ խոչընդոտներով է, սիրելիներ։ Սատանան ամեն բան անում է, որպեսզի մարդը երբեք այդ ճանապարհով լիարժեք չկարողանա քայլել ու գնալ դեպի Աստված։ Բայց երբ որ քո ընկերը Հիսուսն է, միակ ընկերով չի դավաճանում, չի ուրանում, քեզ թիկունքից չի հարվածում, երբևէ քո հետ կիսած հացը չի մոռանում, այդ ճանապարհի բոլոր խոչընդոտները երբեմն նույնիսկ քեզ գրկած կարող անցկացնել։ Միայն թե դու կարողանաս այդ ընկերությունը պահել ու պահպանել, երբեք այդ ընկերության վրա չկասկածել, եւ երբեք նրա ձեռքը միայնակ չթողնես, այլ պարզապես նրա ձեռքից բռնես ու ասես. «Տեր Հիսուս, ինձ առաջնորդի դեպի քո հավիտենական կյանքի փրկության ճանապարհը»։